Բարի կես գիշեր։ Ողջույն, կես գիշերնանց այսօր մեր հյուրը կինոռեժիսոր Ռուբեն Քոչարն է։ Հարցեր կան, որոնց մասին պատմությունը լռում է, կարծում եմ այս այդ հարցերից մեկն է, ժամանակ չկա խաղալու, գիտեք կյանքի ինչ արագ է անցնելու, լուրջ բանով զբաղվեք, նա այդ օրը նաև ասեց, երբ կլինի հեղափոխությունը և իսկական օրը ասեց և տեղը ասեց, Ռուբիկ մեղք ես, այտենց գումարով չի կարելի սենց ֆիլմ անել։ Բարև ձեզ։ Բարի կես գիշեր։ Բարև ձեզ։ Այսպես ինձ մոտ տպավորություն է, որ Հայաստանում բոլոր ռեժիսորները լավ են։ պարապ են։ Հա, պարապ են։ Այդպես է թե չէ, պարոն Քոչար։ Հա, իսկապես։ Հա, որովհետև դե ասում են կինո չունենք, կինոյի օրենք չունենք, փող չունենք, լավ սցենարիստներ չունենք, այս չունենք, այն չունենք, այն չունենք, ես էլ դերասան չունենք, ես էլ մտածում եմ, որ լավ ազատ ժողովուրդ են մեր ռեժիսորները։ Հետաքրքիր է։ Առաջին անգամ եմ այդպես բան լսում, որ ռեժիսորները գործ չունեն։ Heç որ չլինի կարող են կինո չանեն, չէ՞ վերջը։ Դե ենք ասում էլի։ Այնքան զբաղվելու բան կա։ Ասում եմ Բենդերն ասում է ես գիտեմ 360 քանի ձև։ Այո։ Հարաբերական ազնվոր են փող աշխատելու։ Կան այդպես գործեր։ Չէ, չգիտեմ, երևի իմ բախտը բերել է կամ թե չէ, ոչ թե բախտն է բերել, այլ պայքարում եմ որպեսզի մի բան անեմ, որտեվ չի լինի չանել։ Միջոցներ ինչպես գտնել։ Դե արդեն ստրատեգիական հարցեր եք տալիս։ Այո։ Հարցեր կան, որոնց մասին պատմությունը լռում է։ Կարծում եմ այս այդ հարցերից մեկն է, որտեվ միշտ չի որ ֆինանսների մասին խոսելը լավ հետևանք է ունենում։ Որովհետև ֆինանսներ ձեռք բերելը դա շատ հարաբերական է։ Մարդկանց թվում է թե ֆիլմ ես անում, անպայման պետք է մի հատ մեծ գումարներ լինի, որտեվ հիմա երբ որ ես երիտասարդների հետ շփվում եմ եւ ինչ-որ հարց եմ տալիս, ասում եմ փող չկա, ինչքան չկա։ Մի հատ այնպես գին են ասում, որ ես կյանքում այդ թվով ֆիլմ չեմ արել, ճիշտն ասած։ Ես մի շատ փոքր բյուջեներով եմ աշխատել եւ շատ զարմանում եմ, որ այսօր մեկ է տենց մի հատ արժեքի մասին են խոսում։ Իմ ֆիլմերը ուղղակի իրենց բյուջեով այդքան մեծ չեն լինում, չնայած ֆիլմը երբ որ նայում ես, ես հավատացած եմ, որ երբեք չես մտածի, որ դա արվել է այդպիսի գումարներով։ Դա կարևորը կարողանալ եւ ցանկանալ։ Մի լավ խոսք կա, չէ՞, ասում են ոդկա դյորղանի գորա։ Երբ որ ֆիլմ ես անում, արդեն մտածում ես, մի քիչ պետք է արդեն ես մտածել նաեւ, լավ ասենք թե ֆանտազիա, բայց պետք է կարողանա դա իրագործել, այսինքն դա պետք է լինի ռեալ չափերի մեջ իրականությանը համապատասխան։ Այո, եւ նաեւ դի կարողանաս ռուսերեն լավ խոսք կա, չէ՞, պատգոնկա, որ տաշում բաներ ան բերեմ, դի այդ գումարի մեջ կարողանաս աշխատացնել միտքդ։ Իսկ ես համոզեցի մի բան, որ ի վերջո ֆիլմը եւ ընդհանրապես արվեստի մեջ դա ասելիքն է շատ կարեւոր։ Եվ երբեք չփորձենք ֆիլմ անել նմանվելով, ասենք, Հոլիվուդին, որտեվ նախ պետք է չի, եթե անգամ այդ գումարներ լինի, բայց մենք պետք է ապրենք մեր գորա, մեր ասելիքով եւ մեր նպատակներով։ Պարոն Քոչար, շատ երկրներում պետությունը ֆինանսավորում է դեբյուտներին կամ առաջին երկրորդ ֆիլմերին։ Հիմա մեր կինոռեժիսորները, ովքեր նույնիսկ ունեն արդեն իրենց production-ները, այդպես բոլորը սպասում են, որ պիտի պարտադիր պետությունը իրենց գումար տա, չնայած այն բանին, որ իրենց տարիքով եւ կենսագրությունով թվում է, թե նրանք արդեն պիտի ինքնուրույն կարողանային համարտադրողներ գտնել, առանց պետության միջնորդության։ Հիմա ո՞ր ճանապարհն է ըստ ճիշտ, որ պետությունը մասնակցություն ունենա անգամ կայացած տարիքով, այսպես կենսագրությունով ռեժիսորների ֆիլմերում, թե պետությունը ֆինանսավորի դեբյուտներին։ Երեք հարցը շատ բան է, շատ ջուրքաշող խոսակցություն է սա, որտեղ սենց ռեալ չես կարող կոնկրետ ասել ինչ։ Ասում ամեն մարդ մի ձևի է ապրում, մի ճանապարհ է ընտրում։ Իհարկե, այսօր պետության վրա հույս դնելը եւ կարծում եմ աշխարհում շատ քիչ պետության վրա հույս դնողներ այդքան շատ չեն։ Պետությունը ինքն է մասնակցում եւ ոչ թե գնում ես ասում ես արի մասնակցի։ Դե դու արդեն ունենաս մի բան եւ կարողանաս անել։ Իհարկե շատ դժվար է հիմա որ ասեմ, կասեք ձայնը տակտեղից է գալիս, ինչ, բայց տակտեղից չի գալիս, բայց դե կարողանաս գտնել մարդիկ, որովհետեւ ֆինանսներ շատ կան կյանքում, փող գոյություն ունի։ Հիմա պետք է գտնել
նախ ու մոտ է դա գտնվում եւ ով կա, որը ցանկություն ունի մի բան ստեղծել, որտեվ միշտ չի որ փող ունեցողները չեն ուզում ոչինչ ստեղծել, որտեվ հիմնականում երբ որ հիմա նայում ենք մեր շրջապատը եւ այս մեր անցած կյանքը, տեսնում ենք որ լավ փող ունեցողները միտք չունեն ինչ որ բան ստեղծելու, նրանք միտք ունեն փող դնելու, ավելացնելու առևտուր, բան եւ այդ առևտուրներ շատ կասկածելի ճանապարհներ։ Դե կինոից լավ բիզնես։ Բայց այո, կա իհարկե բիզնես կա, բայց ոչ ոք դրա մեջ չի ուզում տեսնել, դա կարևորը չի, կարևորը դու կարողանաս ունենալ այնպիսի իդեաներ, այնպիսի նպատակներ, որ դիմացինիդ կարողանաս ոչ թե համոզել, այլ այրել, որ ինքը գա քո հետևից, որտեղ եթե կան լավ մտքեր, լավ իդեաներ, կան նաև մարդիկ, անպայման կան, առանց դրանց չի լինի կյանքը, կան որոնք նաև այդ իդեաներով կարողանում են վարվել եւ դառնալ քո համախոն։ Հիմա ուղիղ առարկայական, որ ինձ շատ վաղուց է հետապնդում այս հարցը, լավ է որ հանդիպեցինք։ Ինչպես ստացվեց, որ խորհրդային հեռուստատեսությունում, հեռուստատեսային ֆիլմերի ստուդիայում դուք կարծեմ տակավին այնց շատ մեծ փորձառություն էլ չունեցած ռեժիսորական, բայց առաջին ձեր գործերը սկսվեց այն մոդեռն բալետ ֆիլմերով։ Ես այն ժամանակ նայում էի, չէի հասկանում, բան սոցիալիստական գաղափարախոսություն, բան, իսկ այստեղ ինչ որ մոդեռն բալետ ավազների մեջ հիշում եք։ Քարուքրայի մեջ։ Դուք հիշում եք այդ ժամանակաշրջանը։ Ոնց կարելի է ճիշտ։ Հա, եւ net բացատրենք, հա, ոնց ստացվեց դա իրականացնել։ Ահա։ Նույն ձևին ինչպես հիմա շարունակվում է, որովհետեւ երբ որ ասում են այդ սովետական շրջանը բոլորը շատ վատ են ինչ որ տրամադրված, բայց ասեմ որ ինքը նաև ուներ իր մեջ կարևոր եւ գեղեցիկ կողմեր եւ կար այդ հնարավորությունը, որ ստեղծում էր։ Այսա նորից գալիս է նույն ասելիք, ինչ որ նոր ասեցի, որ կարողանաս այստեղ կարևոր է ոնց է, հա, այդ լավ էր, բան էր, բայց կենտ կոմենտ կոմիատաս են հոբ։ Ես ինչ ասում, ինչ ուզում ես արա, մինչև այդ ինչ ուզում ես արան, մի քանի այդպես պատյաններով պետք էր անցնել։ Չէ, չէ։ Բայց այն որ ասում եմ անում էինք, հետո էինք ցույց տալիս, ոչ թե ցույց տալիս է, որ սկզբից խոսենք, հետո անենք։ Չէ լինի։ Հետո ասեմ, ես նոր մեր խոսակցության սկզբին ասացի, որ ես շատ համեստ եմ եղել ֆինանսական իմաստով եւ շատ նեղվելով։ Իմ բոլոր ֆիլմերը ես մեծ նեղություններով եմ արել, կրել եմ մեծ նեղություններ եւ այդ ֆիլմերն էր, որովհետեւ այն ժամանակ Երևան ստուդիան ուներ մի պրոգրամ, ոնց որ ասած, ոչ ոք չէր հասկանում դա ինչա, կոչվում էր երաժշտական համար, կոնցերտնի նամիրա, կոնցերտնա պրոգրամը։ Դրանք վիդեո բան որ չկար, որ փող են տալիս, որ երկչին կանգնացնես նկարես երկի։ Այն ծառի տա։ Հա, այն ծառը դրանք ամենաէժան բաներն էին։ Խոսքով ասում են լավ, տան ջայլա։ Երկչի ուրախ էին արտադրությունը, էժան, ժողովուրդը երջանիկ։ Չգիտեմ արտադրությունը էժան էր, թե էժան չէր, բայց մեր վրա չէր երևում, դա պետության վրա էր երևում։ Հիմա ամենեն էժան ճանապարհով երբ որ տալիս են երաժշտական ուղակի համար, ես վերցում եմ դրանից ֆիլմ էի ստեղծում։ Մեկ անգամ մի լավ տնօրեն ունեցանք Պերճ Գառնիկովիչը, որը նաև հետագայում Ստեփանյան, որը նախագահ էր, նա մեր տնօրենն էր, մի անգամ ինձ կանչեց, ասեց Ռուբիկ, մեղք ես։ Այտենց գումարով չի կարելի սենց ֆիլմ անել։ Արի կարգին բան տուր, բանան որ ֆինանսներով քեզ բան անեք ֆիլմ անես, թե չէ, բայց դա ասեց երբ որ արդեն ֆիլմերը կային։ Եթե դե սկզբից գնահատեի, գիտեք ինչ կա, ասենց ֆիլմը, ասենց սպասեք, այնտեղ մարդիկ կան, Մարատ Վարժապետյան կա, նրանք հələ թողանեն բրծնեն, հետո կտեսնենք։ Բայց քանի որ միզերնի գումարներ էին, բայց ստեղ էլի գալիս էր հենց այդ գաղափարը եւ նա է, որ մարդկանց կարողանաս հետը տանես։ Օրինակ այդ խումբը, որով այդ բալետային ֆիլմերն անում ենք, իրանք է վառված էին այդ իդեաներով։ Դրա համար դրանք վճարներ չեն ստացել գումարներ, նրանք եկել են էնտուզիազմով Խարատյանի հետ, այո։ Եվ ասեմ, որ իրեն հետ շատ լավ աշխատեցինք, որտեվ ինքը շատ ինձ նման էր մտածում եւ կարծում եմ մենք գեղեցիկ բաներ ստեղծեցինք։ Եվ ասում եմ, որ դրանք բալետներ չէին եւ ֆիլմեր չէր, մեկ անգամ երբ ֆիլմ ընդունում էին, ելի մեծ բաներ եմ հանդիպեր մեր նախագահ Ստեփան Կարպիչը,
եկավ ինձ ասեց Ռուբիկ ասեց սա բալետ է լինում։ Ասում չէ, սենց բալետ չի լինում։ Բա ինչ ասա, ասե ֆիլմ է։ Ոնց։ Չէ, ասեց տեսարելի սենց բան է, բայց սենց ֆիլմ է լինում, ասեց սենց ֆիլմ էլ չի լինում։ Բա ինչ է։ Ասեց այդ ինչա հիմա պիտի նստենք որոշենք ինչ է։ Ես գտնում եմ որ սա էզևի ֆիլմ է։ Այո, դա այդպես չէր։ Օրինակ ինքը չընդունեց այն սկզբից այդ ֆիլմերը, ասեց տարեք Ռուսաստան, Մոսկվա դե տանում ենք ֆիլմեր այնտեղ էինք։ Ասում էր տարընտեղ խայտարակ եղի։ Հետո տարա խայտարակ չէ, հակառակը։ Հետագայում այդ ֆիլմերը ստացան բավական մեծ մրցանակներ, նույնիսկ պետական այն ժամանակվա փոքր պետական մրցանակին արժանացա։ Եվ ձեր խայտարակ չեղա։ Եվ ձեր կենսագրության մեջ մի կետ էլ կա։ Այդ ինչ որ մի պահի ասացեք ես գնում եմ բաբայ երազանքի երկիրը այո Կալիֆոռնիա Ամերիկա դե գործողությունով է սովորաբար այդպես է հնչում եւ այնտեղ ցույց կտամ այն ինչ որ գնում ենք նվաճելու Ամերիկան անում եմ այնտեղ ես ճիշտ ասած այդպես միտք չեմ ունեցել ոչ մի անգամ այդ երկիրն ինձ համար երազանքի չի եղել ինձ համար ավելի շատ երազանքի էր Փարիզը որը մինչև այդ արդեն ապրեցի մի կարգին ժամանակ հետո եկա եւ դրանից հետո Միացյալ Նահանգներ Ինչ եղավ երազանքները փշրվեցին իրականություն չփշրվեցին ուղղակի երազը տեսնում ես հետո արձանում ես իրականության մեջ ուղղակի երազը տեսանք ավելի ռեալ ապրեցինք հետո հասկացանք որ երազների հետևից գնալը մի բան չէ երազը պետք է իրականացնես քո ռեալ կյանքում եւ ավելի շատ ռեալ կյանքը այնա ինչում մենք ապրում ենք իսկ Ամերիկան դա քամի էր ինչքան տևեց այդ քամին քամին տևեց շատ երկար չէ դա ուրեմն քամի չէր լավ մրրիկ էր բայց լավը ճահճի չվերածվեց որովհետեւ կա որ հետո չէր կարող վերածվել որովհետեւ ես ունեի իմ նպատակները այն գլխից հետո ես այս հողին շատ կպած մարդ եմ չէի կարող այնտեղ մնալ բայց ես այնտեղ շատ լավ էի ապրում նես չէ որ բանը դժվար էր դե լավ էի ապրում շատ լավ հիշում եմ որովհետեւ հեռուստատեսություն կար ինքը զարգանում էր այդ հեռուստատեսությունը նաև իմ ընկերների միջոցով ավելի զարգացավ այսօր ART-ն այնտեղ որ գոյություն ունի որ այսօր արդեն Հայաստանը լավ ոտքցում էլի մեկ Ռոբերտի հետ միասին ճանապարհ անցանք ինչ որ բաների հասանք ասում եմ որ կարելի էր տենց գնալ բայց դա ինձ համար ինձ որ ասում են մեծ նպատակ չէր եւ հեռուստատեսությունն էլ իմ սիխիան չի էպոպեյան չի ոնց որ տենց բանս չի ուղղակի քանի որ ես նաև դրա մասնագետն եմ կարողանում եմ անել բայց ես ի սկզբանե ինչ որ ոնց որ ասում են արջը 7 եր գիտի 7-ն մեղրի մասին հիմա 7 եր գիտեմ 7-ն էլ ֆիլմ է վերջ ինչ ոնց պատտվում ենք սա է իհարկե ամերիկայում ֆիլմ անելը շատ դժվար էր շատ ահավոր դժվար է դա չնայած Արահետը երբ որ արեցինք դա իսկապես լրիվ Ամերիկայում նկարվեց բայց ընդողը դա ֆինանսական հարցեր պիտի լուծվեն մենք առաջին անգամ ես ճակատս բաց ասում եմ եւ վստահաբար եմ ասում որտեվ ոչ ոք այդ թափով Միացյալ Նահանգներում ֆիլմ չէր արել մենք 18 հոգի միայն հայ ֆիլմից էր մարդ եւ ժապավենով էինք նկարում եւ այնտեղ էլ մի խումբ վերցրած դու ժապավենով հեշտ չի Միացյալ Նահանգներում նկարել դրանք իրավունքներ են այնտեղ ֆիլմի հետ տեսնեք այդ ֆրիվեյ եկա որը փակել են մենակ այնտեղ կանգնելու համար ես բախտ ունեցել եմ Այդտեղ մի ամբողջ պատմություններ են ֆիլմը տեսնելու պարոն Բախտարյան հետո գիշերային նկարումներ գիշեր գիտեք կինո նկարել դա նշանակում ինչքան լույս տիվարես այնտեղ անհնար է փողոցում լույս վառես կամ սկեծանի չես կարող այդ ամեն ինչը պետք է անցնի իր օրինական ճանապարհներով մի խոսքով արեցինք այդ ինչի ասեցի որտեղ ուզում ասեմ շատ դժվար էր Ամերիկայում ֆիլմ անելը եւ հետո ինչի Ամերիկայում անես եթե կարող ես անես քո հայրենիքում անավանդ որ խոսքդ եւ ասածդ նպատակդ քո երկիրն է քո երկրի մասին ես խոսում քո դարդի մասին երևի մոտեցանք որն է հիմա ձեր դարդը հարցին որով տապակվում եք եւ մեզ էլ ուզում եք տապակել միթե այդքան չար եմ ես լավ իմաստով արվեստի ուղի մեջ տապակվելիք չէ սա ապրելակերպ է եւ ապրելակերպը միակն է ստեղծել գեղեցիկը եւ ասել են ինչ որ մտածում ես, էլ ինչ որ ուզում ես։ Դա արդեն ուրիշ հարցեր են, որտեղ շատ հարցեր կան, որոնց մասին կուզեի խոսել եւ խոսել այդ ճանապարհով, այդ լեզվով։
Եվ սա է իմ հիմնական ուղին։ Փակագծեր բացում ենք, թե չենք բացում, ինչ ենք Հիմա ես ասեմ, որ երկու ֆիլմ եմ անում, ընթացքի մեջ են, մեկը նոր ավարտվեց, երևի մի շաբաթ առաջ, դա Կոմիտաս վարդապետ եւ Հովհաննես Թումանյան երկու մեր ազգային մեծությունների մասին է խոսքը, ֆիլմը կոչվում է Խաչվող ուղիներ, իդեան նա էր, որ երկու մարդ, որոնք ծնվել են նույն թվին եւ իրենց պայքարով նույն մարդիկ են, իրենց իմաստով նույնն են, մեկը երաժշտության մեջ, մեկը պոեզիայի մեջ եւ անգամ եկան միտեղ ընդհանրապես խաչվեցին իրենց Անուշով, որտեվ Անուշը ուղղակի պիտի չնայենք որպես օպերա էր եւ բաներ, չէ, այնտեղ շատ լուրջ հարցեր են եւ ֆիլմում շատ լավ դրա մասին խոսում են, շատ գրագետ խոսնակներ ունենք ֆիլմում, որը շատ լավ բացում են։ Ֆիլմը մեկը դա է եւ ասեմ, որ ըստիս շատ օրիգինալ ֆիլմ է, խորհուրդ կտայի անպայման տեսնեիք, կարծում եմ կունենանք պրեմիերա, ինքը մոտ 40 քանի րոպեանոց ֆիլմ է, բավական լուրջ մեծ դոկումենտալ ֆիլմ է, գեղարվեստական շեղումներ ունի իհարկե իր մեջ, բայց ոչ այն ինչ որ մենք ընդունված ենք տեսնել, որ ասում ենք Թումանյանը եկա, տեսնում ենք Թումանյանը տնգլ-մնգլ եկա, ինչ-որ, այդպես բաներ չկա մեջը, բայց Թումանյանը չի գալիս։ Տնգլ-մնգլ դա կարևոր է, էլի, ասում են, եւ նա ասաց, մենք շուրագալի ասում։ Պաուզայով։ Այդպես բաներ չկա, ինքը վերջը ուրիշ ֆորմայի մեջ է։ Իսկ մյուսը, որ ինձ համար շատ կարևոր էր, դա ֆիլմ է, որը կոչվում է Կալեոստրա, եւ ֆիլմի ինձ համար ինչով է դա շատ կարևոր, որտեվ դրա հիմքը, դրա պիեսը Երվանդ Քոչարինն է, եւ Երվանդ Քոչարի, այսինքն հորս պիեսի հիման վրա ես փորձել եմ ֆիլմ անել։ Մի վարքան, հիմա նորից է սկսվում։ Երվանդ Քոչարը ունի պիես գրած, հա? Եվ կոչվում է Կալեոստրա։ Կամ Երվանդ Քոչարը ունի նաև պիես։ Նաև պիես։ Այս բառակայը պետք է ասել։ Հիմա պարոն Քոչարը, այսպես մի փոքր անդրադառնալով, չնայած Քոչարին մի փոքր հնարավոր չի անդրադառնալ, իր կենսագրության դրվագները նրա բազմաթիվ են, որոնց մասին խոսվում են, պատմվում, հիշողություններ եւ այլն։ Նաև այո, շատ լեգենդներ են պատտվում, առասպելներ։ Հիմա հետաքրքիր է, կան այդպիսի լեգենդներ, որ ժողովուրդը շատ պատմում է, սիրում է, բայց իրականում դա այդպես չի եղել եւ որպես հիմա ասած կենթանի վկա կարող ենք ասել, որ այսինչ բան է եղել այսպես, որի մասին այս վարկանից չեմ կարող հիշել, բայց հաստատ կլինի։ Ինչ-որ բան է գիտեք, ինձ հիշեցրեք, ես ուղղակի չեմ, տենց չգիտեմ։ Չգիտենք, ուղղակի այդպես չի եղել, այսինքն դա ավելի լավ կիմանա։ Չգիտեմ, ճիշտ ասած, հիմա մի անգամից չեմ կարող կենտրոնանալ։ Լավ, մի փոքր երբ անդրադառնալով, հա, օրինակ կլինի, բայց օրինակ հայր-որդի այդ կապը ինչպիսին։ Դա էլ այդտեն ուրիշ լուրջ հարց է։ Դե անդրադառնա։ Ես միշտ ասել եմ, որ որպես հայր որդի մեր կյանքը շատ ուրիշ ձևի էր ընթանում, օրինակ ես երբ միշտ նախանձում էի, այն ժամանակ ինձ թվում էր դա նախանձելի է, որ տեսնում եմ, որ իմ ընկերներից տուն հայրիկը գալիս է, օ, պապան եկավ, թռնում էին, բան, մեր պապան որ տուն էր գալիս հայրիկը, մենք հակառակը ձգվում էինք, որտեվ հայրն է եկել, եւ հայրս միշտ պատասխանատվություն էր արտնասնում մեր մեջ։ Եվ ասում էր, որ ժամանակը շատ քիչ է։ Նույնիսկ որ խաղում էինք, շատ ինքը նեղվում էր։ Ժամանակ չկա խաղալու։ Գիտեք, կյանքը ինչ արագ է անցնելու։ Լուրջ բանով զբաղվեք։ Որովհետև վաղը կտեսնեք, որ ժամանակը սպառվեց ու դու չհասցրեցիր։ Հիմա եմ հասկանում ինչի մասն էր խոսքը։ Մենք նույնիսկ ասեմ, որ մի քիչ զավեշտալի է հիշողությունը, բայց փողոցում երբ որ ֆուտբոլ էինք խաղում բան, դե Բաքում, հայրս հերվից որ գալիս է, նա փայտի ձայնը լսում էր գալիս, այն 10-ականների կասկադի տկ-տկոցը գալիս էր, զրնգում էր, երկրորդ ծաղանգերներն ասում են, պապան եկավ, երետ եկավ։ Մենք թռնենք, դու չգար տեսնել, որ մենք ֆուտբոլ ենք խաղում։ Ամոթ էր, ինչ ֆուտբոլ, ժամանակ չկա։ Դա գիր կա, գրականություն կա, հարցեր կան։ Բայց դա փոքր չբերես նրան, որ ասես կիսատ չհասցրած ասել այն ինչ որ կուզեիք կամ չհասցրեցիք լսել այն ինչ կուզեիք հայրիկից։ Իհարկե կար, որովհետև մի քիչ տարիքային բան կար, որտեղ ես ուշ ծնունդ էի, եւ շատ ափսոսում եմ, որտեղ այն ժամանակ երբ որ սկսեց ուղղակի աշխատել եւ հասկանալ ում կողքին ես, եւ սկսեցի հասկանալ, որ պետք է վերցնել, այսինքն չես էլ հասկանում, անկախ կերից ես սկսում վերցնել։ Ես արդեն ինքը բավական մեծ էր տարիքով
Ես էլ բավական փոքր էի տարիքով, բայց էլի շնորհակալ եմ Աստծուն, որ կարողացա այն ինչ որ կարողացա։ Իսկ ես Կալիոստրոյի հետ կապված սա ձեր ինչ որ շատ անավարտ, ասենց ինչ որ մի անավարտ խոսակցության բան չկա ձեր մեջ, որ մնացել է, որ դուք ուզում եք այդ պիեսը ում հետ անավարտ Քոչարի հետ ես իրեն հետ չեմ խոսել ժամանակաշրջանի հետ հա ես իր այդ թեմայով անձամբ չեմ խոսել այն ժամանակն որ դի մտքով է չեր ասում հիմա երբ սկսում եք դուք սկսում եք չէ այդ նոր խոսակցություն եք սկսում դա նոր չի այդ խոսակցությունը շատ երկար է եւ կարծում եմ որ այս ֆիլմում շատ բան կբացահայտվի որտեվ Կալիոստրոն էլ ինքը շատ օրիգինալ մոտեցում է։ Սա այն մոտեցումը չի, ինչ որ ընդունված է Կալիոստրո անցալել, ինչպես մտնում ես Վիկիպեդիաներում եւ տարբեր սայթերում, որտեղ Քոչարը շատ ավելի շատ բան գիտեր, քան այսօրվա ամբողջ այդ բաները, որ նայում ես, եւ իրեն մոտեցումը շատ գրագետ եւ շատ հետաքրքիր է։ Ես ինչի եմ շատ ցենց վստահ հիմա խոսում, նախ որտեղ Քոչարն է, ես իրեն շատ եմ վստահում, կարծեմ դուք էլ եք վստահում։ Հետո երկրորդ մի ֆիլմ կա, ինձ Կալիոստրոյի մասին։ Միակ ֆիլմը, որը ես տեսա, որ շատ լուրջ ֆիլմ է։ Դա ֆրանսիացիներն են արել, Ժան Մարան էլ խաղում է, 4 սերիա ֆիլմ է, եւ հեղինակն էլ ոչ բան է, Հայր Դյուման է։ Այսինքն լուրջ մարդիկ են արել եւ միակ տեղն է, միակ ֆիլմն է, որտեղ միակ արտահայտ բանն է, ոնց որ ասած ձևակերպումը, որտեղ տեսնում ես, որ Կալիոստրոն լուրջ մարդու մասին են խոսում։ Մնացած բոլոր տեղերում իրեն խապեբա են համարում, ես իմ ավանտյուրիստ բան է։ Բայց երբ որ ուշադիր նայում ես պատմությունը, տեսնում ես որ այդ բոլոր իր օպոնենտների վերաբերմունքներն են, որ իրան հանել են այդպիսին, բայց նա իրականում շատ լուրջ անձնավորություն է եղել եւ շատ մեծ մարդ է եղել։ Եթե մի քիչ ավելի պեդալը հուպտային, ինքը Նաստրադամուսին մոտեցող անձնավորություն է, բայց ինձ համար ավելի բարձր, որտեվ Կալիոստրոն նաև ուներ նպատակ։ Ես օրինակի համար Նաստրադամուս չգիտեմ, այդքան չեմ ուսումնասիրել, բայց ինչքան որ կարողացել եմ, ես դրա մեջ չտեսա նրա նպատակն ինչն է։ Լավ, գուշակում էր, ինչ որ բան, ինչ էր, բայց ինչ էր ուզում կյանքից։ Ես չգիտեմ, եթե գիտեք, ինձ հուշեք, բայց Կալիոստրոն ինքը ռեալ ունի իր ուղղությունը եւ ասեմ որ ֆրանսիական առաջին հեղափոխությունը, բուրժուական հեղափոխությունը, Կալիոստրոնն է եղել հիմքը դնողը։ Եվ ինքը արդեն հեղափոխություն էր սկսելու։ Իրեն ուղակի 1 օրը չբավարարեց Կալիոստրոին, որտեվ այն օրը որ պետք է ժողովուրդը դուրս գար եւ սկսվեր հեղափոխությունը, այդ օրը թագավորը մահացավ։ Միշտ այսպես է, մի օրը չի բավականացնում։ Բայց հիմա ինչ եք դուք տեսնում, ասենց որ ուզում եք վերհանել էլի Կալիոստրոյի միջոցով։ Ինչ ապոկալիպսիս է այդտեղ պահել։ Պարոն Բախտյան, ֆիլմից հետո որ ֆիլմը նկարվի։ Ֆիլմը նկարվել է։ Հա, նկարվել է։ Նկարվել է, վերջացել է, այնց որ ամեն ինչ հետևում է, չէ, դեռ իր ձևի մեջ մտնելու process-ում է։ Հետարտադրություն։ Իհարկե ոչ մի բան, բայց ինքը շատ նման է ամեն ինչին, բայց նաև այդ ստացվելուց հետո, երբ որ այդ 1 օրը խանգարեց նրան, նա այդ օրը նաև ասեց, երբ կլինի հեղափոխությունը, եւ իսկական օրը ասեց, եւ տեղը ասեց։ Ինքը գուշակել էր Մարիա Անտոնետի մահը, նույնիսկ թագավորի իշխանության գալը իր օրոք։ Մի խոսքով ինքը շատ հետաքրքիր մարդ է, բայց նաև այս ամեն ինչի մեջ ասեմ, որ ինձ շատ հետաքրքրեց այդ թեման, որտեվ փոքր ժամանակից ես հիշում եմ, որ Քոչարը երբ որ խոսում էր, ասում էր Կալիոստրոն հայկական արմատներ ունի։ Զգում եմ, որ ինքը հենց էլ չէր մոտենա այդ հարցին։ Հիմա այսպես մի փոքր շեղվելով այս արվեստաշունչ զրույցից, շատ պարզ մարդկային, տղամարդկային թուլություններից եթե կարելի է, հա, լինել ռեժիսոր, կյանքի ընթացքում նկարահանել, չէ, շարունակություն։ Ռեժիսորը դեռ բարձ չէ, ինչ է։ Դիագնոզ է։ Հիվանդության է, կյանքի ընթացքում նկարահանելով բազմաթիվ ֆիլմեր, յուրաքանչյուր ֆիլմում բազմաթիվ գեղեցկուհիներ, դժվար չէ գայթակղություններին դիմանալ եւ ինչպես է կարողանում ամենասուր գայթակղություններին դիմադրել։ Միտե դա է ամենաուժեղ եւ ամենադժվարը դիմադրելը։ Տղամարդու համար կարծում եմ ինչու ոչ։ Կարգին տղամարդու համար դժվար չէ դիմակայել, թե պետք չէ դիմակայել։
դժվար, ոչ թե դժվար չէ, անիմաստ է դիմակայել եւ ինչի դիմակայել։ Ամեն շատ լավ է։ Ուրիզևիչերը կարող լինել։ Չէ, բայց այդպես բան է, չէ, որ ռեժիսորները պետք է պարտադիր սիրահարվեն միշտ։ Չէ, ես գտնում եմ, որ դա տենց չի։ Ինչպես է։ Դա ռեժիսորային նկատմամբ կինոյի նկատմամբ պոետիկ պոեզիա է դա։ Իրականում տենց չի, որտեղ ես իմ ֆիլմերի ընթացքում ոչ մի հերոսու վրա չսիրահարվեցի եւ ոչ մեկի հետ սիրախախ չունեցա, բացի մեկից, որը հերոսուին չէր, այլ ուղղակի ֆիլմ էր աշխատում, որը այսօր իմ կինն է։ Իսկ դերասանուհիները շատ գեղեցիկ դերասանուհիներ եմ ունեցել, բայց երբեք մեր մեջ չի եղել նույնիսկ կասկած անգամ, որովհետեւ ֆիլմում չի կարելի այդպես բաներ անել։ Դե բայց ինչի չի կարելի։ Որտեղ պետք է շատ լուրջ վերաբերվես ամեն ինչին։ Դե բայց մեկը մյուսի հետ կապ չունի, ախր ինչու է միշտ խառնում, եթե սիրահարվում ես, ուրեմն լուրջ չէ։ Ոչ, հետո կանայք են խառնում։ Հետո պիտի ստիպված անդադար ֆիլմեր նկարես։ Գոնե մի Կաբիրիայի գիշեր պիտի նկարես։ Հետո մենակ դա չի։ Երբ որ ֆիլմ անում ես, իհարկե դերասանու հետ, նաև դերասանների, բոլոր դերասանները, ում հետ ես աշխատել եմ, այսօր իմ մտերիմ ընկերներն են, դերասանուհիները նույնպես, որտեղ երբ որ դու աշխատում ես, դա մաքսիմալ կոնտակտ է։ Մարդիկ սկսում են իրար ճանաչել։ Այդ պատմության մեջ երբ որ այս իրար պատմությունները կան, այդ բոլորը դա շատ բան է, դա ոնց որ ասեմ, բնական երևույթ է, որտեղ ընթացքում այնքան են մարդիկ իրար ճանաչում, իսկ ինչ ասել է սիրել, կապնվել։ Իրար հասկանալ։ Իրար հասկանալ։ Որտեղ ռեժիսորը անպայման շատ լավ հասկանում է իր դերասանուհին, նայել իրեն։ Այդ ժամանակ կոնտակտներ են ստեղծում, բայց ամեն կոնտակտ անպայման չէ կոնտակտելի իսկ հեշտ է կինոյի երկու մարդ երբ միասին են ապրում։ Չէ, ավելի լավ, մինչև զանգես բան կողտա միանգամից։ Այն էլ գումարած կինոյից հասկանում է, վերջում էլ մի հատ։ Թեմքինս իմ ֆիլմերի պրոդյուսերն է։ Հիմնական ամբողջ կազմակերպչական գործունեությունը, որը փրկություն է դա, որտեղ առանց իրա իսկապես ոնց որ ես առանց ձեռքի։ Չէ, բայց եկեն վեճերից էլի պատմեք։ Որ վեճերից, ես ստեղծագործական բան, պրոդյուսեր, ռեժիսոր, ուզում է այնպեսի մի ապրանք, որը պիտի վաճառվի, ռեժիսորը ուզում է ստեղծագործություն։ Շատ հակադարձ պրովոկացիոն հարցեր եք տալիս, բայց այստեղը չի անցնում, որովհետև մեր համագործակցությունը համարյա նույնն է, նպատակային, եւ ասեմ, որ քանի որ ես ինքս տեսնում եմ եւ ոչ մի ֆինանսավորողի ես հույս չեմ տվել եւ խաբեության մեջ չեմ մտցրել, որ մենք պետքա միլիոններ աշխատենք եւ ինձ այդ աշխատողները դա իսկապես անում են հանուն արվեստի, հանուն գեղեցիկի ստեղծման, որտեվ թութու ինձ հավատում են։ Իսկ դա ամենակարևորն է, որտեվ այս տարիների ընթացքում ես ոչ մեկի ոնց որ ասած օդի մեջ չտողեցի եւ իմ խոստումները կատարվեցին։ Իսկապես այդ մարդկանց հետ մենք արել ենք շատ գեղեցիկ ֆիլմեր եւ շատ իմաստավոր։ Հրաշալի։ Շնորհակալություն։ Մեզ մոտ անակնկալներ կան, գիտեք, տենց թաքստոցներից դուրս են գալիս իրեր։ Շատ չզարմանաք։ Ձեզ ծանոթ է այս։ Վերցրեք։ Այսով ամդեմ էր տուն։ Ով մտելա ձեր տանն է, ոչ մեկ չի։ Դել ասեն դստավ։ Սրանից երևում է։ Մեղավոր երևում է, այս Շերլոկ Հոլմսը միանգամից կասեր, գտեք սրա տիրոջը։ Տիրոջը, չէ։ Ստեղից է սկսում։ Ունիկալ բան։ Դες պարզ է, չէ։ Ինչու է աղմկում գետը։ Դեռ ոչ։ Չէ, ինձ պարզ չէ օրինակ։ Քոչարի սիրելի տրուբխաներից էր, ծխամորճերից, բայց ինքը շատ ուներ, մի հատ չէր, դրանք շատ են եղել, շատերը գողացվել են իր կենթանության օրոք, որտեղ սիրում էին։ Չէ, հետո չէր գողան, դա ինչ որ մասունք տանելու նման մի բան էր։ Դա անունը տես։ Իսկ նվիրում էր։ Կարծում եմ նվիրեր էր, ինչի՞ չէ։ Բայց ինքը շատ ուներ, շատ տեսակներ, բայց մի քանիսը շատ կարևոր են, որտեղ իրանք նախ շատ օրիգինալ են, հետո շատ երկար իրեն հետ ապրեցին։ Հիմնականը դրանք թանգարանում են։ Սա նրանցից մեկն էր, որը չեմ կարող ասել, որ երկար տարիներ էր, բայց իր կյանքի վերջին տարիներին իր հետ էր,
հետո մնաց, բայց իրեն ծխամորճերը շատ ավելի մեծ էին, սա շատ բան է, որտեղ փոքր է, ինձ համար էլ բան է, էլի որ փոքր էր, բայց ավելի մեծ էին։ Դե սա էլ միակ բանն է, որ հիշողություն պահում ենք։ Բավական նշանավոր կվերադարձնեք իր տեղը, պատվավոր տեղը։ Եվ հուսանք մեզանից բացի ոչ ոք այլևս իրավունք չի ունենա տեղաշարժ։ Գեղեցիկ բան է, իր այդ ծխամորճերը բոլորն է շատ գեղեցիկ էին, իսկապես դիզայնի իմաստով։ Եկանք գրքեր փոխանակելուն Անուշ Ասլիբեկյան, դրամատուրգ, մեր հյուրներ եւ Թռիչ քաղաքի վրայով իր նոր հրատարակված թատերգությունների շատ հետաքրքիր ժողովածուն է։ Տանոթացեք, հետո ասում են չկան։ Այնքան եմ ուրախ, ճիշտ ձեռքում է հայտնում, չէ՞։ Հա, հետաքրքիր է։ Շատ շնորհակալ եմ։ Ձեր նվերը։ Ես ճիշտ ասած բերել եմ մի հետաքրքիր գրքույկ։ Սա գրել է իմ շատ սիրելի մի ընկերս, որը նաև իմ գործընկերն է արդեն համարվում։ Եվ այս աշխատությունը ես կուզենայի, որպեսզի կարդային եւ հետաքրքրեն, որտեղ Գրիգորը Մովսիսյան շատ կարևոր անձնավորություն է, եւ ասեմ իմ մի քանի ֆիլմի հովանավորը, շատ օրիգինալ անձնավորություն եւ նաեւ շատ օրիգինալ բաներ է գրում։ Եթե տեսեք արդեն վերնագիրը։ Շնորհակալություն։ Վահագնի ծնունդը կամ մեր Տեր Հիսուս Քրիստոսի երկրորդ գալուստը։ Դորակ նրա մոտեցումն է Վահագնի ծնունդի մասին, իր վերաբերմունքը եւ շատ օրիգինալ է եւ երկրորդ գեղեցիկ բանն այս գրքույկի մեջ, որ ես ուզեցի փոխանցել, դա պատկերազարդումն է, որտեղ իմ շատ սիրելի Մայիս Մխիթարյանի գործերն են, նկարիչ, ամբողջ բանը, եւ ասեմ, որ իմ վերջին ֆիլմը, որը Գրիգորի թեթև ձեռքով էր եւ Մխիթարյանի ներնվիրված այս նկարչին, որ էլի շատ հետաքրքիր եւ շատ օրիգինալ ֆիլմ է, որ անպայման ձեզ կհրավիրեմ, մի անգամ է ցուցադրվել եւ սա էլ շատ հետաքրքիր ֆիլմ է եւ այս կապը ես ուզեցի բոլորը միացնեմ իրար եւ մեր վերջին ֆիլմը եւ նաեւ կուզենայի այս մարդու գրվածքների մտքերի հետ ծանոթանալ, ով որ կլներ Սիրով։ Ինչքան բան կա կարդալու եւ նայելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Քոչար։ համեցեք։ Այսպեսին էր Ռուբեն Քոչարը, կես գիշեր նանց։ Բարի գիշեր։ Կհանդիպենք։